28 մարտ 2014-ի առավոտուն Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին գաթոյոգոսին այցելեց Հայաստանին ժամանած խորհրդարանական պատվիրակությունը։ Պատվիրանականության մաս կգազմեր նաև Լիբանանի մոտ Հայաստանի դեսպան Աշոտ Քոչարյան իր անմիջական օգնականներով։ Պատվիրականությունը օրմա առաջ այցելած էր Լատակիա և հանդիպում ունեցած հոն Աբաստանաս Քեսաբի հայրուն հետ, ան նաև հանդիպած էր Սուրյո նախագահին հետ։ Խորհրդարանական պատվիրակության նպատակն էր մոդեն իմանալ Քեսաբեն ներս ստեղծված զգացության մասին և իր մասնակցությունը հայտնել թարգմանը հանդիսանալով Հայաստանի իշխանության ու ժողովրդին։ Վեապար հայրաբերը ընդհանուր քզերով ներկաներուն բարձեց Քեսաբի ու Լատակիո մեր ժողովրդի զավակներուն թիմակրաբած դժվարությունները, այս կզով մեծի դանընգիլի գյուգաթոյգոսության գալարած օժանդակություններն ու աշխատանքները, ինչպես նաև իր ունեցած խորհրդակցությունները քաղաքական ու թիվանագիտական շրջաններուն հետ։ Վեապարը նաև այս առիթով իր քնահանդանքը հայտնեց Հայաստանի Հանրապետության նախագահին արդահայտած զորակցության և իր գալարած աշխատանքներուն կզով, հատկապես քաղաքական թիվանագիտական մարզերեն ներս։ Ուրբաթ երեկո Վեապար հայրապետին այցելեց ՄԱԿ-ի ընդհանուր քարտուղարի ներկայացուցիչ Դերեկ Փլեմբի։ Այցելության նպատակն էր Վեապար հայրապետին հետ Քեսաբի հարցին շուրջ խորհրդակցիլ։ Հայտնենք, որ օրմա առաջ Նյու Յորք հերացայնած էր ՄԱԿ-ի ընդհանուր քարտուղար Բանկի Մունի քաղաքական հարցերու պատասխանատու Ջեֆրի Ֆիլդմեն և ուզած էր Վեապար հայրապետին դեսագետը ունենալ Քեսաբեն ներս ստեղծված զգացության կծով։ Վեապար հայրապետը առաջարկածեց Քեսաբը հայտարարել որպես աբազինյալ շրջան։ Դերեկ Փլեմբին բարդականություն դրված էր այս ծրագրին շուրջ ավելի լայն խորհրդակցություններ ունենալ Վեապար հայրապետին հետ։ Վեապարը անգամ ևս Փլեմբենի ուշադրության հանձնեց Քեսաբի հատուկ կարևորությունը հայ ժողովրդին համար, թե Քեսաբի հայությունը շուտով պետք է վերադառնա իր շրջանը։ Միաժամանակ Վեապարը շեշտեց Լատակիա հաստատված Քեսաբի հայության օժանդակելու հրամայականը։ Փլեմբի Վեապարին հայտնեց, որ այսօր ՄԱԿ-ի ապահովության խորհրդին ներկայացվելիք դեգակրին մեջ պիտի հիշվի Քեսաբի հարցը։ Ան նաև խոստացավ Վեապար հոր, որ ապրիլին սկիզբը ՄԱԿ-ի քաղաքականներու հարցին ընդհանուր պատասխանատուին Լիբանանի մեջ հաստատված քաղաքականներուն դալիք այցելության ծիրեն ներս, ան պիտի արձարձե Քեսաբի հայության մարդասիրական օգնություն գադրելու անհրաժեշտությունը։ Շաբաթ 29 մարտ 2014-ի առավոտուն Անտիլիասի մայրավանք այցելեց և Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոսին հետ երկար հանդիպում ունեցավ Վատիկանի միջեկեղեցական հարաբերության բաժանմունքի նախագահ Կարդինալ Քոխ, ընկերակցությամբ նույն բաժանմունքի պատասխանատուներուն և Լիբանանի մոտ բաբական նվիրակ Կարդինալ Գաբրիել Գասիայի։ Հանդիպան ներկա է նաև կաթողիկոսարանի միջեկեղեցական հարաբերության վարիչ Քերաշնոր Դերնարեկ Արքեպիսկոպոս Ալեմեզյան։ Հանդիպման ընթացքին առավելապար քննարկվեցան միջեկեղեցական բնույթ ունեցող հարցեր, եկեղեցիներու համաշխարհային խորհրդի և Վատիկանի միջև փոխհարաբերությունը, միջին արևելքի եկեղեցիներու խորհրդի գործակցությունը, եկեղեցիներուն միջև աստվածապանական երկխոսությունները և ընդհանրապես եկեղեցիներու թիմակրաված մարդահրավերները միջեկեղեցական ու միջկրոնական մարզերեն ներս։ Վեապար հայրապետը հիշյալ հարցերուն կծով իր անձնական փորձառության լույսին տակ և մոդեն ծանոթ ըլլալով միջեկեղեցական աշխարհին թիմակրաված մարդահրավերներուն իր դեսագետները ու մտահոգությունները բարձեց։ Կարդինալ Քոխ ևս անդրադարձավ նույն մարզին առնչված գարկմի երևույթներու ու շեշտեց կաթոլիկ եկեղեցու միջեկեղեցական շարժումի նկատմամբ ունեցած հանձնարությունը։ Անդրադարձ եղավ նաև հին տարերեն սկսյալ հայ և կաթոլիկ եկեղեցիներուն միջև քոյություն ունեցող հարաբերության ու գործակցության, որ ավելի շեշտված էր Կիլիկյան շրջանին։